Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, հարցեր հիմնական զեկուցողին։ Ես հարցեր ունեմ, Տիկին Վարդանյան։ Տեսեք, դուք շատ հարցերով եւ շատ փորձառու պատգամավոր եք, էլի։ Ինձանից շատ երկար աշխատած խորհրդարանում, շատ ավելի արգասաբեր։ Ես մի հարց եմ ուզում ձեզ տամ, բայց շատ անկեղծ էլի։ Սա բերել եք լսումները կազմակերպելու համար, չէ՞։ Զուտ որ հիմք լինի լսումները կազմակերպելու համար։ Ուրիշ որևիցե պատճառ չկա։ Ես ավարտ բան անեմ, էլի։ Երկրորդը, եթե այդպես չի, դուք շատ լավ հասկանում եք, եւ ԵԽՎ բանաձևին, որ անդրադարձեք, բանաձև որպես կանոն երկու էջ ալնում, հիմնավորումները 30-40 էջ դեպքերով եւ այլն։ 3 էջանոց հայտարարությունա, 2 տողանոց հայտարարությամբ, հիմնավորմամբ։ Եթե նպատակը լսումներ կազմակերպելն է, արեք պարզապես արձանագրենք, որ այո, սա անում եք լսումները կազմակերպելու համար, մենք էլ պարոն Մինասյանի դերույթը գուցե պայմանավորվենք, որ արհեստականորեն չծանրաբեռնենք հանձնաժողովի ազգային ժողովը, գուցե կանոնակարգ օրենքը փոփոխենք եւ ընդդիմությանը, ձեր ցանկացած խմբակցությանը տանք առանց ինչ-որ օրակարգային հարցեր լսումներ կազմակերպելու իրան, որտեղ սա դառնում է իզուր լրացուցիչ բեռ, լսումների կազմակերպման նպատակով գալիս են նման նախագծեր։ Խնդրեմ Տիկին Վարդանյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Վարդանյան։ Այո, կարող էինք տասնյակ էջերով հիմնավորումներ ներկայացնել, բայց ամեն ինչ այնքան ակնհայտ է եւ ամեն ինչ այնքան տեսանելի է բոլորի համար, այդ թվում նաև վստահ եմ ձեր եւ հանրության մնացած ներկայացների, որ լրացուցիչ հիմնավորման մեջ անդրադառնալ 40 կալանքի տակ գտնվողներից յուրաքանչյուրի գործին եւ յուրաքանչյուրի պարագայում հիմնավորել, որ 19:00 բանաձևով նրանք հանդիսանում են քաղբանտարկյալ, կարծում եմ տեղին չելնի, որովհետեւ վստահ չեմ, որ նույնիսկ 30 էջի պարագայում ձեզ համոզելու էինք փոխել ձեր դիրքորոշումը, որովհետեւ դուք արդեն որոշակի դիրքորոշմամբ այստեղ ներկա եք գտնվում եւ թերևս նաեւ ձեր հարցազրույցներից եւ ելույթներից դրա մասին կարելի է հետևություններ անել, բայց միևնույն ժամանակ հայտարարությունը ներկայացնելու պատճառներից մեկն էլ այն է հանդիսանում, որ անկախ նրանից, որ դուք հանդիսանում եք այս քաղաքական ուժի ներկայացուցիչը, ես ունեմ ներքին համոզմունք, որ դուք նաեւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պարտավոր եք ճիշտ գնահատականներ տալ առկա իրավիճակին եւ հետեւաբար այս պարագայում հայտարարության տեքստը շրջանառության մեջ դնելը ոչ միայն լսումների նպատակ ունի, այլ եւս մեկ անգամ ձեզ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այսպես դրթելու կամ կոչանելու ճիշտ գնահատականներ տալ երկրում առկա իրավիճակին։ Վարդանյան, չի ուզում, բայց դիպեցի։ Նախ շնորհակալություն գնահատականների համար, բայց ես այո, շարունակելով լինել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նաև շարունակում եմ լինել իրավաբան, իսկ իրավաբանի համար, ինչպես էլ դուք, իրավաբանի համար շատ կարևոր է, որպեսզի ցանկացած հայտարարության ներքո լինեն փաստեր, որոնք հաստատված հեղինակավոր կառույցների կողմից, դատարանի վճիռներ, օրինակ միետ վճիռներ, միջազգային կառույցների գնահատականներ, միջազգային միջխորհրդարանական կառույցների գնահատականներ, լավ, ի վերջո 19:00 բանաձևի մասին ենք խոսում, հա, բայց մենք գտնվում ենք մոնիտորինգի տակ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում, ինչ-որ դրվագներ պետք է լիներ, որ մոնիտորինգային փաստաթղթերից մեկում նշում է, որ Հայաստանի Հանրապետությունում առկա է քաղբանտարկյալների խնդիր, ինչ-որ մի բան պետք է լիներ, էլի, հասկանում եք, ասում եք, մենք իրավիճակը վատ է։ Ես չեմ ուզում այդ հարցը, բայց տամ էլ այդ հանդերձ, այդ 19:00 բանաձևը որ թվականին է ընդունվել։ Ես կուզենայի, որ այդ թիվն էլ ասեիք, որ թվականին է ընդունվել 19:00 բանաձևը։ Եվ սա էլ է, որ սա հարցերը կտակեն։ Մի հարց եմ ուզում ձեզ տամ, տեսեք, գրում եք Հայ առաքելական եկեղեցու սպասավորներ։ Հայրենիքի պաշտպանության գործում իրենց կյանքը նվիրաբերած զինծառայողների ընտանիքի անդամներ եւ կամ հարազատներ։
հասարակական եւ բարեգործական գործունեություն իրականացնող անձինք, համայնքի ղեկավարներ, ավականիներ, երևի թե ավականու անդամներ պետք է լինեն եւ տեղական կառավարման մարմինների աշխատակիցներ։ Մի հարց եմ ուզում տամ, էլի։ Կա արդյոք որևիցե կատեգորիա անձանց Հայաստանի Հանրապետությունում, որոնք կարող են նույնիսկ պետության մատուցած ծառայությունների պարագայում օգտվել արտոնյալ կարգավիճակից, այսինքն կատարել հանցագործություններ եւ չընդարկել պատասխանատվության։ Չենք մենք sense առանձնացնում, էլ, այսինքն ինչ է ստացվում, ասում մենք այս կատեգորիա անձանց ենք, կալանավորը պատկերացնում եք, չեմ ուզում ասում են հայտնի Կովկասյան գերոյի ֆիլմից են արտահայտություն ասում, в соседнем районе жених украл члена партии, էլ այդ գաղափարն եմ ուզում հասկանամ, էլ անկեղծ, շատ անկեղծ ուզում հասկանամ, լսումներ կազմակերպել, բարձրացնել այդ մարդկանց հարցերը, ընդունելի է, բայց դուք ինքներդ եք չէ հասկանում, որ այս նախագիծը պարզապես ձեր կողմից Հայաստանի Հանրապետությունում արկա իրավաքաղաքական վիճակի ձեր ընկալումն է, որը կարող օրինակ դառնա Հայաստան խմբակցության հայտարարություն։ Եվ խնդրեմ տարածեք, բայց ինչու եք սա բերել ազգային ժողով առանց հիմնավորումների։ Ի վերջո, կարճ, երբ է 19:00 բանաձև ընդունվել, սա բերել եք լսումների համար, եւ արդյոք մենք ունենք արտոնյալ քաղաքացիներ Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան, շնորհակալություն հարցերի համար։ Ես կարծում եմ դուք ինձանից լավ գիտեք երբ է ընդունվել 19:00 բանաձևը, բայց եւս մեկ անգամ ձեզ հուշեմ 2012 թվականն է, եթե դա չգիտեմ որևէ կերպ ազդելու է ձեր հարակից զեկույցի վրա։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցը լսումների, ես այդ հարցին քիչ առաջ պատասխանեցի եւ ինչ վերաբերում է կատեգորիաները նշելը, դուք այստեղ մի փոքր մանիպուլյացիայի եք ենթարկում հայտարարությունը, այստեղ ոչ թե ֆիքսվում է թե որ կատեգորիայի անձիկ պետք է լինեն արտոնյալ եւ իրենց նկատմամբ չի կարող ենթարկվել քրեական հետապնդում եւ այլն, այլ այստեղ հիշատակվում են այն կատեգորիաների ներկայացուցիչները, ովքեր այս պահին ենթարկվում են քաղաքական հետապնդման եւ իրենց կարգավիճակով համապատասխանում են քաղաքապետարանի կարգավիճակին։ Այսինքն այստեղ հիշատակումը ամենևին նպատակ չունի տարբերակում մտցնել սոցիալական խմբերի մեջ, այլ հիշատակումը պարզապես արձանագրում է, թե այսօրվա քաղաքապետարանի կարգավիճակին համապատասխանող անձինք ովքեր են հանդիսանում։ Հակառակ պարագայում մենք պետք է հիշատակեինք նրանցից յուրաքանչյուրի անունը եւ, չգիտեմ, կարգավիճակը, պաշտոնը եւ այլն, կամ աշխատանքային զբաղմունքը, ինչը կնշանակեր, որ մեծ թվով անձանց պետք է անդրադառնայինք հենց հիշատակեինք հենց հայտարարության մեջ։